Հարգելի քաղաքացիներ, մենք գտնվում ենք Արաբգիրի ոստիկանության դիմաց, Ստեփանակերտի քաղաքապետը առավոտյան ժամը 8-ին վերել են ոստիկանության կողմից ձերբակալման մասին որոշումը։ Ստեփանակերտի քաղաքապետը անմիջապես տեղեկանալուց հետո կամովին ներկայացել է, գտնվում ենք Արաբգիրի ոստիկանության դիմաց, փաստաբանը Ռոման Երիցյանը այստեղ է, քնդրեի պարոն Երիցյան կարճ հայտարարություն անել։ Ոստիկանության կողմի ձերբակալման մասին որոշումը երբ է ստացվել պաշտոնապես։ Որքան տեղակ եմ, այսօր առավոտյան, չէ՞, այսօր առավոտյան է ստացվել։ Երբևէ երեկո ընթացքում ամբողջ երեկո ընթացքում ստացվել այսօր առավոտյան ստացվել է ձերբակալման որոշումը, ներկայացել են ոստիկանություն, ամենի ներկայացել են պաշտոնապես։ Ես հիշեցնեմ, որ խոսքը վերաբերում է գույքային հարցերի, թե արդյոք Ստեփանակերտի քաղաքապետը իրավունք ունի տնօրինել իրեն ժողովրդի կողմից վստահված սեփականությունը, թե իրավունք չունի տնօրինել այն մարդիկ, ովքեր որ հրաժարվել են Արցախից, կարծում եմ, որ իրենք պետք է որոշեն, թե ինչպես պետք է տնօրինել, ինչպես չպետք է տնօրինել այդ սեփականությունը եւ այլն։ Եվ կան կարծիքներ, որ այս շղթան Ասկերանի, Մարտակերտի, հիմա արդեն Ստեփանակերտի քաղաքապետերի հետ կապված, ուղիղ կապի մեջ է Բագրատ Սրբազանի կողմից նախաձեռնված Տավուշը հանուն հայրենիքի շարժման հետ։ Մենք տեսնում ենք նաև քաղաքացիներ են այստեղ խաղակվել։ Մենք հիմա կփորձենք ոստիկաններին տեղեկացնել, որ բաց են դարպասը և գործողություններ կատարեն։ Ես նաև ուզում եմ ասել, որ շատերս կհիշենք բավական մրցակցային ընտրություններ էին Ստեփանակերտի քաղաքապետի, 70%-ից ավել ձայներով Դավիթ Սարգսյանը ընտրվել է Ստեփանակերտի քաղաքապետ։ Մարդիկ խոսում են, շատ են սիրում խոսել լեգիտիմությունից, մարդ, որի լեգիտիմությունը որևէ մեկը այս ընթացքում կասկածի տակ չի դրել, որ ամենադժվար պահին կարողացել է այնպես անել, որ Ստեփանակերտի տեղական ինքնակառավարման մարմինները գործել են ժամացույցի պես, ճշգրտությամբ, և հիմա այս իշխանությունները իրենք են որոշել, թե ինչպես պետք է լինի, ով կարող է տնօրինել այն հշրանքները, որ հաջողվել է հասնել հայրենիք Հայաստան։ Սա է, այսքանով մենք ավարտենք և Ռոման Երիցյանի հետ, Դավիթ Սարգսյանը հիմա ներս կմտնի, գործողություններ կկատարվեն, մենք ձեզ կտեղեկացնենք հետագա ընթացքի մասին, մասնավորապես դատական նիստը որտեղ է լինելու և ժամը քանիսին է լինելու, այսքանը։ Հիշեցնեմ նաև, որ այս ամենը կա տարածված կարծիք, որ ուղղակի կապված է այսօր ժամը 16:00-ին հայտարարված հարահավաքի հետ, և ես Երևանից, որոնք ոչ միայն արցախցիներից, այլ հատկապես երևանցիներից, իմ շատ ծանոթներից, որոնք որ կամուկացի մեջ էին, արժի գնալ թե չարժի գնալ, ասում են, որ այս գործողություններից, այս ռեպրեսիաներից հետո նրանք որոշում են կայացել անպայման գնալ նաև այն մարդկանց փոխարեն, ում այսօր թույլ չեն տալիս, որպեսզի նրանք մասնակցեն այս միջոցառմանը, մասնակցեն կամ չգիտեմ։ Նաև հիշեցնեմ, որ Ասկերանի քաղաքապետը տնային կալանքի տակ է, Մարտակերտի քաղաքապետը բանտային կալանքի տակ է, տեսնենք, թե ինչպեսի որոշում կայացվի Ստեփանակերտի քաղաքապետի մասին։ Վերջին
մյուս համայնքը, մյուս քաղաքը մեծ, որ մարտունիներ չեն կարող այս այլանդակությունը անել, որովհետև ազնավուրը պատերազմի ժամանակ նախորդ տարի սեպտեմբերին զոհվել է։ Միայն այդ պատճառով։ Այսքանը շնորհակալություն։